Ազատությունը չեն նվիրում, այն նվաճում են։ Խոսքի ազատությունը նույնպես։ Ամեկ Պլյուսը շարունակում է պայքարը Հայաստանում խոսքի ազատության հաստատման համար։ Ամեկ Պլյուսը վճռական է տրամադրված եւ մասնակցելու է հեռուստատեսության եւ ռադիոյի ազգային անձնաժողովի հայտարարած կապուղիների մրցույթին։ Մենք մասնակցել ենք 12 մրցույթի, 12 անգամ մերժվել։ Մենք դիմել ենք բոլոր ատյաններին։ Հաղթել մարդու իրավունքների եվրոպական դատարանում, սակայն վճիռն անտեսվել է իշխանությունների կողմից։ Հեռուստատեսության եւ ռադիոյի մասին նոր օրենքը կրկին խնդիրներ է առաջ բերելու, նաեւ Ամեկ Պլյուսի համար։ 7-ամյա դատարից հետո հայտարարված մրցույթն իսկապես ճակատագրական է, քանի որ կապուղիները կդրամադրվեն առաջիկա 10 տարիների համար։ Ինչպիսին կլինի Հայաստանյան եթերը 10 տարի։ Կբավարարի արդյոք ձեր հանրության պահանջներին, կծառայի արդյոք ձեր հանրության շահերին։ Միասին պայքարենք խոսքի ազատության մեր իրավունքի համար։